Իրենք չեն կարող ինձ այնպես բան առաջարկեն, որ ես համաձայնվեմ։ Դա առաջինը։ Երկրորդն էլ, ես նման փաստաթղթերով գործարքներ չեմ անում։ Ուզում եմ հասկանաք։ Եւ երրորդը, եթե ես ուզենայի գործարք անեի, ես այս փաստաթուղթը չէի հրապարակի։ Ես այսօրվա վարչապետի հեռախոսի համարն էլ գիտեմ, իր այդ կողքինների հեռախոսի համարներն էլ գիտեմ, կապի միջոցների ձևերն էլ գիտեմ։ Կվերցնեի, օրինակ, կզանգահարեի եւ առաջարկություն կանեի։ Ոչ մեկդ էլ չէի իմանա, որ այսօր իմ մասին, ասենք, նման բացասական արտահայտություններ չէի կանի։ Ամեն ինֆորմացիա պետք է ճիշտ կիրառես, որպես մասնագետ եմ ասում։ Ամեն տեղեկություն պետք է ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում արտահայտես։ Հակառակ դեպքում այդ տեղեկությունը կզրոյանա եւ իր նշանակությանը եւ իր արժեքը կկորցնի։